Իսխաբանության պատմությունը սկսվել է այն պահից, երբ մարդը գլուխը վեր է բարձրացրել ու նայել երկնքին։ Հայաստանում որտեղ են սովորում աստղաբանություն։ Հայաստանում այդպիսի դպրոց չկա, ես դեպիակ չեմ։ Արդյոք աստղերը կարող են հուշել մեր կյանքն ու ճակատագիրը, եւ ովքեր են կարդում տիեզերքի լեզուն։ Շատ կենցաղային հարցեր ամուսնանալ եւ այլն, մեծ հաշվով դրանք աստղաբանության հետ այդքան էլ կապ չունեն։ Հարցրեցի, որը 3 րոպե շուտ էր ծնվել, ավելի գեղեցիկ է, զարմացավ, ասեց, ոնց գիտեք։ Ինչպես են աստղաբանները բնորոշում իրենց աշխատանքն ու արդյոք այն կապ ունի մոգության հետ։ Կանխատեսում չեք անում բիզնես պլան գծելուց, հուշակությունա թե չէ։ Եթե մարդը հաջողակ սպորտսմեն է, ուրեմն իմացեք, որ նա ունի մարդց մոլորակ։ Եթե մարդը իր մեջ ուժ ունենում է, ինքը կարող է շատ շատ հարցեր լուծել, նույնիսկ դուրս գալ այն կանխատեսումից, ծննդյան, որը տված է հենց աստղաբանության կողմից։ Երկրի մարդիկ, Հեղինե Ասելյանի հետ։ Ինչպես կարող է բոլոր այդ եղջյուրների համար այդ օրը նման լինել։ Շաբաթ 21:50-ին, Երկրի եթերում։